Միրզոյանը այդ դեպքում ասում, որ Հայ-Ցեղասպանության միջազգային ճանաչումը Հայաստանի Այո, մեր առաջնահերթություն, ճիշտ է, ասա, բացատրեմ, ի՞նչ է նշանակում առաջնահերթություն։ Առաջնահերթություն նշանակում Չէ, ես թույլ տվեք իմ մեկնաբանությունը տամ, դուք հետո եթե դիտարկում ունենաք, խնդրեմ։ Առաջնահերթություն նշանակում է հետևյալը, որ երբ որ գնում ես ինչ-որ օտարերկրյա պետության ներկայացուցչի հետ հանդիպման, առաջին բանը, որ խոսում ես, քո առաջնահերթությունն է։ Այսինքն գնում ես, ասում ես, ճանաչեք ցեղասպանություն։ Հիմա օրինակ մենք գնում ենք Ֆրանսիայի հետ հանդիպում ենք, Ֆրանսիայի մեր ներկայացուցիչների հետ, մեր առաջնահերթությունը հետևյալն է, օրինակ մեզ ինչ զենք կծախեք, հարգելի ֆրանսիացի գործընկերներ։ Մետո երբ որ գնում ենք Հնդկաստանի հետ հանդիպման, ասում ենք մեզ ինչ զենք կծախեք, հարգելի, չէ, մի վարքյան։ Պետք է միջազգայինորեն ճանաչել Հայաստանի Հանրապետությունը իրավունք չունի դա։ Թուրքիան պետք է ընդունի ցեղասպանության։ Այո, բայց այստեղ խնդիրը Հայաստանի Հանրապետությունը երբեք չի պնդել, որ Սերժ Սարգսյան օրինակ նման բան ասել Հայաստանի Հանրապետությունը, Սերժ Սարգսյան, չէ, մի վարքյան։ Դե հիմա մի վարքյան, ոչ Սերժ Սարգսյանը, ոչ Ռոբերտ Քոչյանը երբևիցե չեն պնդել, որ Թուրքիան պետք է ցեղասպանությունը ճանաչի, նոր լինի հարաբերությունների կարգավորում։ Իրանք պնդել են, որ պետք է լինի հարաբերությունների կարգավորում առանց նախապայմանների։ Բայց այս ընդդիմության մասով այս մի թեման բաց մնաց, էլի, այս կներեք, որ ասում են, թե դրա պատճառով լարվեց, սինխրոնացված կերպով ընդդիմադիր մամուլով այս կեղծ տեղեկատվության գնալը, որ ուղիղ հակասմողակի լայվը բացեք, նայեք, տեսեք ինչից են խոսում այդ բանից առաջ, միջադեպից առաջ, ու տեսեք ինչա վարքյանական ուղղակի ռուսական մամուլը վերցրեց։ Ես տենց արագությամբ, որ ռուսական մամուլը հայկական մամուլից բան վերցնի, ես ուղղակի ֆիզիկապես չեմ հիշում։ Տելեգրամի հետ կապված Նիկոլ Փաշինյանը Սփյուռքում հայտարարեց, դեռ պետք է տեսնենք ինչպես է տեղ ունեցել, ինչ է զոհերի թվի հաշվարկ եք անում ինչ-որ բանի։ Ով էր անում։ Ի՞նչն է կասկածի տակ դնում։ Ով ասեց կասկածի տակ, ով է կասկածի տակ դրել։ Դե պետք է հասկանանք ինչպես, օրինակ դուք չեք ուզում մենք հասկանանք, թե ոնց է տեղի ունեցել։ Չէ, օրինակ, չէ, ամբողջությամբ չի տվել, օրինակ պետք է հասկանալ երիտթուրքերը ոնց եկան իշխանության։ Այս իմ կարծիքն եմ ասում, ինչ ասում, հանկարծ չվերագրեք ինչ-որ մեկ։ Իմ կարծիքն եմ ասում, իմ ընկալման պետք է հասկանալ երիտթուրքերը ոնց եկան իշխանության։ Դաշնակցությունը ոնց օգնեց երիտթուրքերին գալ իշխանության։ Ցեղասպանությունը կատարելուց անմիջապես առաջ։ Մեծ կապ ունի, պետք է հասկանալ մեր պատմությունն է, չէ, ժողովուրդ ջան։ Ոնց ինչ կապ ունի։ Թե իշխանություն վերես դաշնակցությունը։ Դուք չգիտեք, ձեր համար նորություն է։ Ձեր համար նորություն է դա։ Դե տեսեք, հետո էլ ասում եք, օգնեց, չեմ ասում ամբողջությամբ ինքը արեց, բայց միանշանակ է, որ օգնեց, բայց իմ համար զարմանալի չի, որ չգիտեք, հենց դրա համար եմ ասում, պետք է ուսումնասիրենք ու խոսենք այդ մասին, որտեվ այո, դաշնակցությունը եղել է երիտթուրքերի, կարելի ասել կոալիցիոն գործընկերը։ Դաշնակցությունն է եղել այն ուժը հայկական Հայաստանի ներսից, հայերի ներսից այն ուժը, որը որ օգնել, աջակցել է երիտթուրքերին, Օսմանյան Թուրքիայում հասնել։ Դե ես Ժորժա մեր պատմություն չէ, մեր որ ուզենային կասեցնել, վաղուց կկասեցնենք, չէ, ընդհանրապես պետք չի կասեցնել, ով ասում պետք է կասեցնել։